ArmLur.am ներկայացնում է ամենամյա քաղաքական աստղագուշակը, փորձելով վերլուծել, թե ինչ տարի էր անցնող ցելի տարին հայրենի քաղաքական գործիչների համար և ինչ է սպասվում նրանց հաջորդ վագրի տարում։ Ոչխարի այցի տարում ծնված Արարատ Միրզոյանի համար 2022-ը անկումներով լի տարի կլինի։ Մի սպասեք կայունության, հոգեվիճակը օթանավի նման շարունակելու է գտնվել տուրբուլենտային գոտում, թեև արտաքին հարցերում ներգրավվածությունը ձեզ դուրս է դրել ներքին գրզվրտոցներից, բայց դավաճանի պիտակը շարունակելու է ձեզ հետապնդել։ Շարունակ հիշելու եք ձեր հետևից վանկարկվող դավաճան բառը, իհարկե չի բացառվում ստիպված լինեք փոխել ձեր աշխատանքի վայրը, սակայն աստղերը հուշում են, որ պետք չէ կորցնել հավատը կամ ագրեսիա ցուցաբերել, ձեզ կօգնեն փոքրաթիվ մտերիմները, բայց վերադասին երկրպագելը արդյունք չի տալու երբեք։ Իհարկե, երկու հարթությունում ձեր կյանքում կայունությունը կշարունակվի պահպանել։ Ընտանեկան անդորը և առողջությունը։ Հիշեցնենք, որ աստղերը հուշում, բայց չեն պարտադրում։